Ja am cam iezer după. E te petrecem ăștia cât azi, bai și capă-i pe lui. Arturic. Arturic. Ala. Ուշադիր ամբե լավ հարվածարեք։ Ուշ կաշե արդուրջան, հանգիս, էսա կլնի արդուր, հանգիս։ Հետևից պայ արդուրիք։ Հետևը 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 պայ արդուրիք։ Հետևը
Arcan lan ne yapıyorsun Gustav? Bir dakika 5 de var. Bir dakika 5 de var. Hadi de Ali. Hey Modi. Hadi. Sam davay. Kari. Sam apre Stefan Stepaki. Paki Talisa. Ar Artur. Ar meşte hozisi ha. Ha ha davay. O değil mi kanki Artur? Ağa hakka pul basın başlı bana. Arcan lan apre sarsın canayetin. Davay abelatsın. Mek. Gena Stefan. Gena. Stefan gena. Pertama. Artur duyes. Artur araç çıkan res. Bu din kan gri ar. Uçadi araç din kan olgu me. Artur. Ha meşko çengi. Gavi pıra denko. Artur. Artur davay. Şa bere çanı. Artur kota egin Artur. Me hat lan. Artur gında ki tenu mes Artur. Artur hat hat zi. Uçadi darbasta peyden marçani. Davay davay. Sam kankas bir manatsek bas ekte. Haydi bana Alek. Haydi bana. Bira bağlamış bira. Bana çiğne bira. Bana çiğne. Hadi kapı ya. Hadi hadi dur. Kapı ke. Kapı. Sen de baba. Bu işte bak. Kapı. Bir botar. Rana, rana, rana. Rartu. Hemen hakik bir bat. Bu ne çes kalıp da takip kaptes. Հետ գնա Ալեքս Ստեփան Բայց հետ իջի Ստեփան հետ իջի Ստեփան Դեմա Արտուր Դեմա Չի երկրորդ համարի բայ Ստեփան Արտուր ուղղակի Արտուր հանգիս ոնց որ բարո հանգիս խաղա Մնացի գայտեն Լեգ ավելի Դի դի Համբերի համբերի Հարավարի Մեջտեղով Ստեփան է Արտուր առաջ ուզի Ուժը ուժը Ստեփան քո վրա ախա Արի արի գնա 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 Ասել է Apres! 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 Կասեցումը կաս Ավա դու ես Արտուր Ափերի Վեր արամի Լավ Դավո լավն է Գնում է Գալեք դու գծի Բացի Ստեփան մեջտեղը Մի մոդելնա Լավ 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 Այդտեղ շարունակի ախտի ոտքերը ախտի դուրս արի Դեմ է կախնի Առաջի գնա Դեմ է կախնի Առաջինը Կպեսա Առաջի Քանի դինա Գերմա Գալե Մտածի։ Կանգնի ոտքերիդ վրա այտենց։ Այտենց։ Արդը շուտ ուրելի ա։ Ինչո՞ւ։ Հա։ Արդը շուտ ուրելի ա։
Արտուր, այ դե լավն էր, բայց հա քեզ Եկավ երկրորդը։ Գնա հանգստացի ապը։ Դեմ է գալիս արա, ասում ստե փագի պաս ընգե։ Սամո, արի։ Գնա հանգստացի ջուրը խմի նորմալ փա։ Այդտեղ փոսա ապը։ Նեղ կանգնեք։ Այդտեղ փոսա։ Ու դավայ ջուր, նեղ կանգնեք մհեր։ Ուշի դա։ Եթե փագի փեք։ Բլի։ Գնա, գնա, գնա միջերը։ Արտեմ, բլի։ Մանո։ Մանո, մանո։ Դուք չի։ Մանո, կտա խլում է։ Բելո մի գնա։ Բելո։ Այդտեղ։ Արի, արի փեն, փեն իջի։ Խլի մանո։ Է։ Հակառակ, հակառակ դա։ Գնա իքը։ Դա շատի դա։ Հոլարա։ Է, փելո ցախով։ Արտեմ ջան, շատի դրան։ Այդ ցախով խփի ախպեն։ La felo davay sharunaki. Kasetsuma tay. Davay ichan. Ach tvrazes. Ichan. Jo davay. Manu panu. Manu khli manu. Jo dofti. Jo bre. Ara chu sanamar gna bre. Amperi, amperi, amperi. Մանուկը, մանուկ պետի մեջտը։ Ասեցի մոտ մանուկ։ Ման գնաց, ման գնաց։ Լավ է։ Մանուկ։ Չակիս բայ։ Յատե կաճա, յատե։ Ոտերի դա։ Ջոթ խաղա, ջոթ։ Արա փելո արիստե խաղա։ Մեջով է, դու դու խաղա։ Հավայ։ Եթե մանուկ ասեցումները դայպես լավ արա։ Ոտե, ոտի խաղա փել, արի բրեն, արի բրեն, արի բրեն։ Լավ է։ Էր արա քիծ փելո։ Արա, փելո։ Արսեն, փելո խաղա։ Հելո կասեցումները դու շատի։ Գնա մանո։ Գրի դու արդու լավ։ Դու ես, դու ես ճուտ գոհ։ Գնա մանո։ Արաշ խափի, հա։ Լավնե, լավնե, շաուլակի։ Խլիֆ, խլիֆ էլ արի, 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 արի։ Արսեն լեոնե։ Բայ տարել է, տարել է։ Ընդակի, ընդակի։ Ամանո խաղա է։ Ճուտ քեզ դի չթողե, ճուտ։ Ակտիվ օքե։ Երազան։ Ռփելո։ Հետ, հետ բացվի, վի։ Հելոյի։ Ցախ մեջ դու նո կարա։ Լայ։ Մեջտեղը։ Արդի փելը արդեն մի քիչ արագա։ Այ մանո կապրես։ Արդ ոչ չարտե։ Արդ ոչ ոչ։ Մանո, արդեն։ Այ ակտիվ օքե, դինա ակտիվ, այդպես ակտիվ մնա։ Այստեղ փակիք։ Այդպես ակտիվ, այդպես։ Ջոթ, բրե։ Ջոթ։ Ապրես մհե։ Մհե լավնա։ Ջոթ։ Մեջտեղը դու մի գնա, մեջտեղը մնա։ Այո։ Խոսա հուշի պաշտպանի, լավ արջ։ Հələ խաղացող պահեք, տղեք։ Տղեք։ Խաղացող պահեք։ Ջոթ լավը։ Շարժում դիրա։ Ջոթ դու մնես պաուն։ Դինա, դինա, պաստոնի դա դինա։ Հələ լսի երկրորդ համարում ես պաուն։ Դենա քաչ պաշտպանի դա։ Լավ, ճիշտ։ Էդի ջան, ճիշտ արո։ Էլի, էլի, էլի։ Գնա! Մանյա։ Ճիշտ է։ Ման, լավ է, լավն է, ման, ոչինչ, լավն է։ Տասվելու է, դավայ ապե։ Պելը թե փագի է պասը։ Պել, մի գնա, մի գնա, մանուկ տա պել։ Այնուր գնա պելո։ Մանյի։ Հե, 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 ուշան, ուշ։ Դու ես պանյի։ Հե, ախի ոչի։ Ես մանուկ եք խաղայի։ Արա ումնես տալի, այդտեղա։ Մեր մտածի։ Մեր հեսես մանուշ մեր։ Մանուկ։ Դա քսի առաջը մեր։ Տեղտա, վստա։ Ազատ տեղտա մեր, նայ։ Այդտես նայ փողերը։ Կրվում է։ Եկապի։ Հերաշտում են։ Կրվում է։ Հերաշտում են։ Ոչի։ Կրվում է։ Ուժը, բավա է։ Ջոթ, հետը մտնայի։ Սիտապեն, ցիդեմ։ Մանուկ։ Մանուկ։ Մի գնա, մի գնա։ Արա, ասեմ մի գնա, արա։ Մեր, մեր, մեր ակտիվ։ Հանգիս ճոտ պասերով։ Չես քո, դավո։ Գնաց ման, ման գնա։ Քո։ Միջև։ Ապրես գնա փելո։ Գնա փելո։ Մտի, մտի։ Դավո շատի դավ։ Արդեն բանը։ Արա, դի գա միջև։ Ոստա։ Միջև։ Միջև։ Արա, արի։ Անդոներով։ Դավո։ Գնա փելո։ Ճողես։ Ճողես։ Ապրես։
Մարջանուշադիր դիրքը դարձե։ Այդպես լավ արել են դեմ լավ։ Բայր լավն է, բայր դարձե մի վրա։ Ապրես, ապրես, լավ, լավ փոխանցում։ Բելո։ Բելո մի քիչ դիպրա։ Մեջտեղը տալի, արի փուք։ Փուք։ Բայր սա։ Արի մեջտեղը տալի։ Արա, արա արի ստել, արա։ Արա դավո։ Արա, արա մեջտեղը տալի։ Լավ, այդ դու հելացում ես։ Արի բրե։ Տեքտարա։ Մեկո գնաց բան անուք արդեն ուշադիր մեջտեղը արի մեհի Արի մոտի։ Լավ գնա։ Բացի, դելո բացի։ Ճոք մի վրազի պասերը, ճոք։ Մե դավ այս կողմով, այս կողմով փրճո։ Հավայ ընդ։ Ռո գնա տարղա ծերի, գնա։ Հալա, հտա։ Մոտերի լա չծվե։ Արա խաղա։ Ապրես։ Խոննա ճուտ խաղա։ Արակ մանուկ կգծող։ Մանուկ, մեջքի հետևը գնա մանուկ։ Եթե դե քաշում ենք էլ մրցավարը։ Արի։ Արի քո փեկե դու։ Մհե, մհե։ Ճուտ կրիտե։ Ապրես, արի մանուկ։ Մանուկ արի։ Գնա էլի։ Խոննա։ Ատա ճուտ։ Ճուտ ընդե։ Հապիլը, փելո, փելո։ Արա ինչ ես ասում, արա ո՞վ է քեզ։ Զենանի թողի, հա։ Հո, մնա։ Դու հանցա, հանցա, դու եք մրցա։ Ան դավա գտնի խաղա։ Արա դավա։ Ճոք ու հետ գնա, ճոք, հետ։ Ուստի ասում ես մանդո։ Արա փելո, արա դավա շախտը ես եմ գնա։ Ապե ես եմ։ Արա փելո ասեմ արիստ արա մեջտեղը որը չես տենում արա դու ապեր ես եթե դու փոխ խավան ես մեջտեղ արա ջոթ սովորական խաղա մանուկ բրեդ այդտեղ մի վրասի ելա արա փելո դիշ տրաֆա բայց անենց արա կպի գնդակի հոզածը թողանի գնդակ ջոթ հեղ ավելի դեպի կենտրոն վրասում ես դու ճողես դավա Չէ, ես սովորական, նայ։ Մանուկի վրա։ Սովորական խաղակում։ Հելո դավա մեջտեղով խաղա։ Մհել մտի մեջտեղ, ապ գնա։ Արա դե գնացեք, քիեք կանգնեն այ տղա։ Ո՞մ ազատ նայ, դա։ Ափերի, ափերի։ Գնաց փելո Ստեփակելով։ Դու ես ճուտ։ Արա ճուտ։ Արա հայ արա գարա։ Խլիտ էլ, խլիտ է մանուկ։ Արա արա ճու։ Արա գնաց օր մեջտեղ։ Հելո առած վրազելու։ Լավ արա, ամեն ինչ լավ արա։ Արի, արի գնա, գնա, գնա։ Այետա, արի, հելո, տեսա։ Ապե, տեսա, շողնակը դեռ բաղում ես։ Ախի մանուկ։ Ավա դու, դու։ Կապայ մյա։ Ավա մանուկ, ավա։ Եկա։ Ավա։
ասեցումները դու շադի մի վրանս հետո դավայ ուզի շադի դա մոր հետո կպի փեփա կպի արի փեփա մեկան մեկան մի վրանսի ապրեց դա բայ արի էլի Քելո, բոն, գրեցի, ախպեր, ապրես։ Դրա համար ասում եմ, որ ուշադիր եք դիտում։ Քելո։ Քելո։ Եկավ երեքը։ Ապե, դրա համար ասում եք, որ ուշադիր եք։ Հավայ ապե։ Հետևը աշխատում եք, Գևամ, Էդգար, Գևոր, Էղավ, Գլորիս դուսարի, Գեր։ Այ, դա ռոկյա, մեջ դեմ առաջարկա պետքա։ Էդգար գնա, Էդգար, նա ինձ է, Էդգար, արա, ընդե ապաստալ, ուշադիր էլի, զախը թագելով աչըն գնա։ Գե մեջ դեղը, Գե։ Էդգար է, Էդգար է, Գևոր ինչի։ Վստա Արտուր, այդպես վստա խաղա։ Լավ, լավ, հետ, հետ։ Արտուրի։ Վստա սովորական։ Ներ կանն է խաղա։ Գևոր, էսի չի։ Ավելի առաջտի, ավելի առաջտի։ Արա, արա Տեոնա։ Արա Էդգա։ Խաղա Գևոր։ Ռոբոտ, ռոբոտ։ Ճիշտ է պաշտպանվում։ Արա Էդգա։ Օտարիա։ Լսի։ Արա ինչի ուտում։ Ճիշտ է։ Իչինը։ Կայնը նայում է ոնց է պասը անցնում։ Շաժում ռոբ, մեջ գետնեն։ Շաժում։ Հանգիստ։ Արա խփիկը։ Արա ավետ խաղա ինչ ես տշում դուս, հանգիստ խաղա, վարում արա։ Դա, հացողիտ նայ։ Խաղացող պայ Գևոր։ Գոլ։ Կբան։ Արա ի՞նչ է կտե անում, ապե ասեց գնդակի հետ դու։ Լավ, ներքևից գտի երա։ Ապե դե հանգիստ ավետ ում ես պահում, ավետ։ Արի։ Յատե։ Յամնա։ Կբան։ Գեղամ տուր արդեն։ Ապրես, գնա ինձա։ Գնա։ Լավ, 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 էս է։ Արա Արտուր, գնի վրատա։ Վրատա։ Գեն արեք, են ալերին ասաց ես գնդակները բռնի ապե, հինգա տվին հինգնել սխալ արեց, Գևոր դուս արի տեից, Գևոր, արի առաջ, ալեն, Էդգարը, Էդգար գնա, Էդգար գնա, կպի, ապրես Էդգար, ապրես, Էդգար, նայ Էդգար, ատե խաղա, գնա Էդգար, գնա, ապրես էլի, հետ, Հայ, ոտեն շանսի գևոր։ Արա գևոր հերիկա է հետա։ Ապրես ամեն, արի, արի ես կոմ։ Հաղա գեղամ։ Ապրես, արա գևոր։ Հերիկա է հետա, ստղա։ Ի։ Միաթե, միաթե։ Ոտերի լարվով։ Արա ավետ, հեշտեղ մի խապի, տուր եզրով, ինչ ես անում, արա։ Ինչ անենք, բերենք 10 հոգի խաղացնենք, ապեր էլ ձեզի չբերենք խաղի։ Հետևից խաղացողներ, նա հաղցողի մոր, ռով հետևից, ռով գնդակ ստանապեր։ Հավա Էդգար։ Առաջին։ Ոտերի վրա, ռով։ Ես կոմբե։ Ու գնա, ու գնա։ Ապեր, ոտ Արի գնա, գնա գնա։ Ադի։ Չեմես ռո։ Գնա ինքը։ Ադի։ Դավա ոչի, դան գնա ինձ։ Դայ, դայ, դավա ինձ։ Արի։ Երամ թե, եկա, մոտիկը փագի։ Հաճողներով դա հետները դա տանտիկամանը ուշի արձել։ Հետերի դրան։ Գերասը ծծվել է, շատի։ Ալա գեղանը կպի արդեն քեզալ բան։ Արժանի շատ իարսեն։ Այդ 10 մետրով։ Այս կնի ախ։ Հա։
Հայստե դերը քեզ բան չի դուք։ Դավայ։ Մեջտեղով գեն։ Սարդի արջա մեջտեղ շատ իրա։ Առաջի գնդակ եք։ Այս քաղաքացի գնդակ։ Պայքարը կտա։ Արի գեն։ Ոչինչ, ոչինչ արջա շատ իրա բան չի։ Մնա մեջտեղը։ Այդ մեջտեղը Գևոր, սաղ պասերը անցնում այդտեղա վազի։ Գնա, գնա, մենակ ես, գնա, գնա միջև է, երկա դու են։ Գնա, դերը հելի բերի։ Եկա դու միքի չուտ արկա դանքի։ Հետ, հետ, գեն։ Խաղա ավետ էլի։ Բահի, ես կոմ խապի արակ։ Գնա լ Եվ մի վրազ, մի վրազ, եվ երկարը խխում հետի չի, արտուր, ավետ նեղ կանի, ավետ նեղ կանի, արտուր, արը նեղ կանի, գնա վրեն, ապե, սիատալի, արը խլի, արը ապե, խլի, գնա ես ընգե, գնա արա, հոտ արձեն, հաղա այդկա, ոչ, ոչ, չարձա, ոչ, Շատիր արդեն իմնը համարով ուժակից գեղոտ է կող խաղացեքիտ է, եղամ դավար, Ինչ խոսա, ընդակ տերը բրնի հարա։ Հաղա գեմո, կպի հար, ապրես։ Կպի մի մաք ենձի։ Կլիտ է, կլիտ է, գեմ, դավա, գեմ։ Ապրես, ստա։ Գեմ ճան մի կպի բրեն, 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 առաջ տուր, արի գեղամ։ Գնա, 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 հարա։ Հոնն արձեն, հանգիս խպեք։ Դա, դաշտը փոքր ա, տես պետ չի խպել։ Նուշադիր, հետ կա, նեղ կանում։ Արե, դրաման եմ ասում, գև, հասրա, գև, բրեն գնա։ Գև դու ես։ Արա գևո, արա արդեն ընդետ տար, մեջ տեղ տար։ Հավի։ Գլխով, ոլեն գեղամի բով վախենում այդ գնդակից, գեղամ խես վախենում, ապե գնդակից։ Արի, արի գեղամ, հետկար, հետկար, հետկար ուշադի։ Հիրա, Արա գեղամ բացքի, արա էլի կրնաս կայում ես, արա։ Արա խաղա այդ տղա։ Հետկար լավա հետե ուզեք, հեմորը հետե ուզեք, կից ար։ Արի գեմ, հետի չի։ Կիշտ արդուրի, պաս, պաս, արդուր պաս խաղա, արդուր։
Artur, da ste me kin motik, Ar. Ja te, Ale. Stepan, leba, Stepan. Votat vi, Stepan. Ja te, Ale. Ja te, Ale. Davaj, Stepan, džan, davaj, Ape. Ići, ići. Eskom, bera, Arđan, eskom. Papi. Zamanakin, sakit, zamanakin. Hele, hele. Davaj, paha. Apre. Zam, zam. Miki, džerka, jezero. Art. А те кайни вор даби вани хавас. Ете каца хапу. Шади да ете кати на. Шади. Давай дабжа. Апре, Степан, давай. Алекс крви. Риптуле. Алекс. Еле. Еле Алекс шуте. Алекс шуте. Ара кит. Я ду шара чи гелда. Би гелхотера. Би. Драг гелхот. Каркани. Ат, ете каца. Микич, ат. Микич хораци. Хораци, Микич. Айте, лава. Капек, Степан джан. Сам, давай, еско Артур и кака така. Сам, джан, ту по, арва цан, ну че са, ну мара. Роб, езро, вара чан. Айте. Аском, кци, Микави. Аца, вина ви чове. Еском, берген така. Еском, апре, туту. Երազան, դավա ոչի։ Լավնա, լավնա։ Դավա հետ։ Մի մեջ տեղում բացում օնայի։ Դավա, դավո ջան, այդ էս մտածի ճիշտ։ Դավա 11-ը։ Ոսացեք հելը։ Մոտի, մոտի 20։ Քիչ ու գնա, երկա։ Մոտերի վրա։ Գնա։ Արա դե գնա էլի Ստեփան ջան, կայնը նայի մեզ սարա։ Ստեփան, չեմես գնա։ Ստեփանը։ Չեմեր։ Մոտեց վրա։ Սամո, ատե կարա է տալ Ստեփանին։ Հետի չէ կար։ Սամ դու էստե ատալի։ Գնա մոտի, գնա մոտի։ Դիր, ապրես, խաղա Սամո։ Ապրես։ Մոտերի վրա դա։ Չեմեր։ Յաթե։ Դատե խաղա է։ Լելելա։ Խաղա։ Դուրս է եկե, դուրս է եկե։ Դավայ։ Մոտի խաղա, մոտի խաղա, Սամ։ Պայքար, հետո։ Արամ, պատկատով, ապրես արամ, երազան։ Ավա հետ, հետ։ Հաղացող պայ, արամ։ Սամ դա ավա է արամ։ Շաժում ռով, կպտում է գիտակի։ Դե, դե։ Հանացի։ Ստեպացվի, լայնացի։ Սամո, Ստեպան անցել է, Սամ մտի, Սամ։ Operate. Ne ne sebele kete hete kishkani bolo. Angi. Angi. Ate oba. Arturi khaga, Arturi kai mes gots e khao. Alek deti mer darpas. He Stepan jan. Gendak paek, tagay gendak paek.
Ուշադիր։ Բացվի, Դավիթ։ Արի։ Այ Դավո։ Այ դրամար ասում եմ բացվի, որ տակ ասես տես 10 սամոին ապա։ Գնա, գնա, գողի եմ։ Գնա։ Արա, արա, մենք եմ։ Եզրո։ Արիսան, արիսան։ Թո։ Դիր, դիր գնդակը։ Կանգնակ այստեղ հացում եմ, արո։ Հիշում ես, չէ՞ գալի։ Իրարան։ Ալեքս դետակ։ Բրիտա։ Սուգես։ Մայնացի, ստե, ստե, ստե արի։ Օդրիցի, օդրիցի, սուգես մեկը։ Գնա, ոտերի վրա փակելո։ Կորավ, նայ։ Արա, ծերեն ասա, դիվասա, ծանա։ Արա, ծանա։ Հետևի, ծանա։ Գնում ես, գա։ Ապրես, լավ։ Ալեքս, ալեքս, մո։ Ծամո գնա։ Բացվեք։ Լայ։ Էստեղով ուզա։ Գա, գետա, գա, ալեքս, դետա։ Ծամո, հետևի։ Առաջի գնդակ են խաղ, տվե։ Առաջինը կփակվի։ Գնա։ Ձեր տուր, ձեր տուր, Ստեփան։ Լավ է ապել։ Հետ, հետ, հետի չեք։ Արդը 11-ին հետևից պայի։ Արդո, հետևից։ Արան նեղ կանգնեք, ոչինչ թոտա, դու նեղ կանգնեք, Դավ։ Դավ է Սամ Ստե։ Արա Սամու ասում եմ Ստե։ Արի Ստե, Դավ։ Արդո, ապրե։ Արա Արի Ստե, Արա։ Արա թող թող բռնի վրա տարը Ստեփան հասեցրու գնդակը Արա քիչ գծով Արտուր առաջից է Շատնավ ավելացում եք գայ Դավո դու տեմը մեջտեղը Առաջին գնում եք Էսկոմ Ղաղա դե Արտուրի Ղաղա Էսկոմ Էսկոմ Ոտերի վրա Սամը Արա Ղարաբաշ մի վրազի Լավ է Դուխո, այդ հետ եմ շատ։ Հաթո դելա վերդերի։ Հավայ։ Նամ էր, սամ։ Այդ համ եսին։ Հոնա դա։ Ուժա, ողոմ ուզում։ Չիատ դու։ Դավ կասեցին։ Արի դավ, չթողե։ Թողե։ Ապրես։ Ապրես։ Բացվեն, գնա։ Արա Սամ ջան կասեցում ես դե արա, ախպե։ Ռոբ ջան, դա։ Արա ֆուտբոլ չես խաղում, ընկեր դու։ Շատի խաղում ես գնում ա։ Ալեք հետա։ Հաստամարի հետ ալեք։ Հերացում եք։ Օ։ Գակ։ Այ։ Դավայ, դու շարժում արա ուզի, Արտուրիկը, Արտուրիկը, արա Արտուրիկը, արա ասում։ Դավիթ, չես լսում։ Իկը։ Արա ասում Արտուր, Արտուր։ Բրինը, բեկի։ Համբերին, չտո ախավ Արտուր, Արտուր պիտի փնաշա։ Ավա Արտուր, էլի։ Արա գար, Ալեքս։ Ոչինչ, արի, Ալեքս։ Բացվանք, բացվանք, Ստեփան։ Արդ գնա մոտի։ Ռոբ, մեջտեղը մոտ գնա։ Մոտ գնա, խաղացողին։ Ուզեք Արտ։ Առաջինը։ Կպա։ Կրել է Ստեփան։ Ասարը գնում։ Ապրես։ Ոչի Ստեփան ջան, ապրես, լավ է։ Բար, ռո, բար, բար։ Օքես ասա։ Հետի չեք։ Լայ, լայ, լայ։ Արի, արի մոտի կարդ։ Լավ։ Մտա։ Արտուր խլիլ այդ գնդակը։ Ստեփ, Սամ, դավայ, տար։ Սամ ջան։ Խաղա, խաղա, պաս։ Դավի։ Խլի։ Թուես։ Լավ։ Ոտերնա։ Հա, տարա գարա, էլի Արջ ջան։ Ուզեք ապե։ Արդ առաջ ուզեք, հետնի ուզեք։ Քիչ ուժեղ արա։ Հետը գնա ջան։ Նայ գնդակին։ Սամ դավայ, Սամ։ Արդեն գնով է։ Արա Սամ ջան, արա մի հատ գնդակ ու չես կփում, արա ոստ։ Արդո, արա մոտի գնա տեն։ Գա, գա, գա։ Չէ, չէ, չէ։ Քիչ գնդակ։ Ստեփանի վրա հետը կա։ Կպան։ Կպան։ Արա! Հաճողներով! Պաշտպան! Արա! Եթե դուք եք պայքարի։ Արի։ Ռոբենա Եզրո։ Ստեփան, դու քեզ եք եթե։ Մեկով խաղա։ Մեկով խաղա, մի բախեցի։ Ջա։
Արդեն գագիկը։ Արա դու քես եք էս Ստեփան, արա ապեր ասեմ գնանդ եք, ի՞նչ գործ ունես այս զոնայում։ Արա դու։ Շատ երոտ մեծ այդ ասի, ռոփ։ Էլի հար, էլի հար։ Գագիկը արա։ Գերազան։ Էլի ռոփ ջան, էլի ասեցում։ Ոտերի վրա, ոտերի վրա։ Հայդի։ Հետի չեք, ձամ դավա այստեղ է տալի։ Ուստար, գինա մի չեք է, դավ առել ես գինա։ Արա Ստեփան, Ստեփան, կես կանեն այմ տալիսա դիմացը տղա։ Արա, լսի ապե։ Եթան ասում եմ, գնդակը մոտը տա, բացի որտա է քաշ առաջ, արա կանգն է նայում է։ Ոստար, արդեն դեր է դեսվի։ Դավա, դու ես կպում ես գնդակը, եթե ելում ես։ Չո դուր ես գնացել, չո, արիստը, հի։ Հետ արի կենտրում։ Եոքի բակաս եք, չէ հողում։ Ano, vou te tapar, mano. Vai, dá. Mano, tapa aqui. Tu tem que aqui. Arrache quem dá cá. Por esse cá. Só tu me dá. Venha. Pre. Aqui na ira. Gaga, lava, lava, abre lá tu me cara. Mano. Tu. Tu tem lá. Şadir Artu, haki vor harmak jani gina eta. Dik et çişten. Çişten tri dik et Artu. Ne lafı, ne lafı. Araçı gida. Gaga araçı ne? Pre. Kapı. Artu loni ça. Kapı ayta. Oteli raç pre. Pre. Bas. Ahmet. Apre. Artu. Şadir. Rob hendevi. Hello, hendevi. Hello. Araçı gida ke ga. Այդ հետ է կացը, դրամար ասը մտել ունա, որ խաղա։ Հետի չեք ըլը։ Բարդը։ Հետի չեք տղեք։ Պելո։ Արտուրը կա, արա գա, արտուրը։ Յատե։ Յատե լապասը։ Գնդակին։ Էս կոն, դիր կորպուսը։ Ժոսկի այդ է, կոնը խաղա։ Խաղա գնա գնդակը բարում արա։ Գնալը, գնա, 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 գնա։ Մանուկ ջան շուտ արա։ Hello. Հետևի դա։ Առաջի գնա։ Այդտեղ փիրա։ Ապրե։ Ոտի խաղա։ Ոտի խաղա։ Արայքը։ Դավա։ Դա գրատու։ Ոտի գրա։ Ահա, արա դեմի մեկը։ Արա չի կարողանա։ Նիկա։ Դե։ Դա հելա, դա հելա։ Հո, ռատա բռնի։ Հագի, հագի։ Ահա հետևի։ Հետա իկա, ռոբ հետա։ Հետա։ Բոտ, ոտերի վրա։ Երակա։ Ռոբջան, ոմեն գիրորը։ Ու 10։ Այդպես մանու։ Առաջին արա փլաշատ կա։ Գրնի գա, արմատապես։ Մնա, մենակ գնա։ Քրոզե։ Մանու։ Արտուր դարի։ Ապրե։ Կպի։ Երակա։ Արա փելո։ Արմատանի լի քես են գնում։ Երազես դայցի դուք եք արա։ Ոչինչ չանա, ոչինչ նորմալ է։ Մի խաղացողի կետերի։ Դրա համար այնման գոտը դիտ տղա ջան։ Մյուսը լավ կանես, մելո։ Ոչ մայ։ Աղա բայ։ Բայ։ Արբաց է կա։ Եսի չէ։ Գնա ծա։ Գխով ճու, գխով։ Ապրես ախպերս։ Արիստե առաջի գնդակ։ Այդ ախտի ոտ խամած շատ անդաղա։ Գնա Ֆելիքս, գլիտե, մանուկ, մանուկ։ Ապրես, դապտու։ Նպայիս հայ գնդակը։ Ապրես։ Բոլան դեր մրցավա։ Չէ, վերջ խաղում ենք, ցուլի չկա։ Խաղա, խաղա։ Գա շատ ա, գա։ Էլի, էլի, հետի չէք, հետի, հետ, հետ։ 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 Ուզի գա, դիդենա։ Հարի ման, մանստե ատալու, ման, մեջտեղով։ Հա, Ֆելո։ Կարեն էլի ուշացար, Կարեն։ Գնդակին, գնդակին։ Այ փելո, ասում փելո, մանուկ լավն է։ Լավա, ճուտ մի ուշացի 10-ին։ Մանուկ լավ է իր մտածել, լավն է, ապրես։ Բան կացա բերի։ Հե։ Ապրես, ապրես։
Ամ ճուտը, ճուտը։ Յատե դա, յատե։ Հա։ Յատե։ Գնդակի։ Հետ, հետ։ Հետ գնա։ Անուկ լավա։ Հետի չեք։ Ճուտը, հետի չեք, ճուտ։ Անուկ դու հետ։ Առաջարկա։ Փելո մեջտեղ կանի։ Ռոբ առաջարկա։ Այդե, հագեք մեջտեղը։ Գնաց, փելո դու ես։ Ապրես ու ճիշտ փաստը։ Ճուտ դիր ոտը։ Ո՞րը է քեզի դաշտից կողնում դու։ Լավնա, հոգի։ Ապրես Նիկա։ Նիկա։ Գնա, դու ասես, գնա, ոտեսի։ Ռատանը, գնա ապրես։ Ո՞րը քեզը մեծ կար։ Դու հաջորդ քաղաք չխաղաց։ Բայց դու ես կար։ Ճուտ խաղա, լավ խաղա, որ խաղաս, давай։ Անո, հաճելա, կուրա։ Կուրա։ Արաջի։ Ճոտ։ Հետ, հետ։ Խաղա։ Արա մանու։ Գալու խփի քո գոլը լինի արա։ Գրիա։ Գրերս բլիշտ ես։ Յա դա ավելացում ես գոլը խփել։ Խաղա ծող պայ։ Շաշու, արտու շաշու։ Ապրե, յաթե։ Դե, ճոք։ Յաթե։ Որ հեռացում ես, ինչ էլ ես ոդկով հեռացրա։ Բաղա։ Մաթոմեյով։ Այ, գայ, գայ, գայ։ Ռա խաղին նայ։ Մեջքով այդեն։ Ոտերի լա։ Ուրա, մեջ դամ։ Ոտերի լա։ Ուրա, ասմանու գնա։ Ճոք։ Ճոք, մի քիչ մի վրազի, մանու գնա հավաքելա։ Այս դասը լավ մի դասը։ Հա, մանու։ Մտայլի։ Կոննա, կոննա։ Գնդակի։ Կոննա։ Հատիկ, մհե։ Արա մհե, լյուշացի։ Բաղա ծող պայ, տղե։ Հագի, հագի։ Գնա՞տե, լավ ես տվել։ Հեման։ Հապրե։ Լավն է, ճուտ, այդ իր լավն է, լավ։ Ամեն անգամ ես գծի վրենա խապում, ոտդ երկար դիր։ Ես ու ակտուր։ Հետևդ նայ, ճուտ։
Ստեփան, եթե ուզում ես բռնես, արի առաջ մի կանգնի նայ։ Համբերի, համբերի։ Մայր մտավ մեջը։ Ո՞տեղ։ Ուզի։ Ալեքսի։ Դե։ Ինչը, փոքի չէ չկանգնի։ Ո՞տեղ նա։ Գնա, գնա, փել։ Ջոթ։ Ջոթ, Էրիկա մեջտեղ տա, սապեր։ Եզերով տուրմանուկը։ Ալեն գնդակները բռնի։ Էդգար, դավայ ապի։ Արտուրիկ, դավայ վստա։ Դուխու։ Էդգար Էդգար Արա ապեր գնդակը մի հատ դզի նոր խփի ի՞նչ է սա Հետի չէ Հետի չի Գևո Գևո արի 10-ին հետևից պայի Գնա գնդակով էլի Ավետ Ագիկ շարժու Արա գեղա Արա գեղա Արա ախպեր պայքարի տղա ջան Լավ արի մեջտեղ արի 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 Արտուր ջան վստահ խաղում ես Արտուրի Ավետ Բրի Արա ապեք հետո բայց այս մենը ասացի որ ծերով չի ծնի։ Չէ։ Օքե առաջ է դա։ Դեպի կենտրոն։ Արա գա։ Գեղա մանցելա։ Արա ջան։ Յատե։ Յատե։ Դավուշադիրա։ Գանայինա, դա վեր առաջ խաղա, դա իդիմա։ Դե դի չեք։ Գա գնա առաջ։ Դե սուսմնա այդտեղ է։ Այլ գնա դեպի մեջտեղ, այ։ Հետ, հետ, հետի չեք, ասվելույա։ Էդգար Ստեփան, Էդգար, մեջտեղով ուզում ես ասի, Էդգար, արի։ Դա։ Արա պայի խաղա։ Գնա, գնա, գեփ, գնա, գեփ։ Գրվի ջան։ Էդգար։ Ապրես դա։ Հանգի, հանգի, հանգի։ Ախպեր, հասկացանք, դե, բավ մանգե։ Արա։ Երկրով գակ առաջան։ Դեմ գնա։ Գնա։ Դեմ գնա, ժետը մտես։ Գեմոր դեքի ստանգն են այու։ Արտուր, դավայ։ Ատքոնա դեր։ Հետի չի, հետ։ Լավն ալի չեր գնա։ Փող ալե, փող, փող, փող։ Արմա, լավի, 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 լավի։ Դա դու գնի տենա, ես չանցեմ։ Արա, եթե մենք այս այդ առաջ։ Հետ ալի, արա, հետ ալի։ Ապե, սի, բաժան դաղաճան։ Նեղա ծամար, փող ալե, ալե, մասը ալո։ Բրի, բրի։ Փող այդ առաջ։ Լավի ջան, եղա, մտի մեջ։ Էդգար, դավայ, տանը։ Դավա քոննա գնա։ Հեշտեղով, Էդգար։ Հե, գե։ Լավ, աչքո չունի։ Արա կպի Դարպասի դիմացի ծապեր մի հատ բաչոկա պակասում դնես մանը քայլե կպի Պասի դամ ընկերների տային Արտուրի կարը գլե գնանք մենակը Կպի Լեն գեղամին արա Արա մի քիչ արա Արա լսի ապեր ու արա Արդեն բացտա ու դա արաջան, բայ արաջան, բայ ի՞նչ գնա, ավին նայ։ Ինչ գնա գեբո։ Այե մի գնա։ Ապրե։ Գնա։ Նայ։ Էդգար։ Արաջան քունի։ Դավա Էդգար, դավա։ Հետի չի, հետ։ Այն նոր արի։ Եվոր վրենք են ապել։ Խլիտ է։ Յարա։ Ապրես Արտուրի։ Գերա, հանա դեն դե գնա է։ Դա դու ես ներնա, դա։ Դեմ մը կամ դնի։ Չեկա։ Եդրո։ Շատ ես գնում։ Մոտի քաղ ապել։ Ապրես, արա մոտի քաղ։ Յատե, դա։ Արա մոտի քաղ։ Հայ դեպի բլա շատ կամ դնի։ Դա քաղ, հայ նայ։ Դեմ քաղ Արտուրի։ Ձ։
Հաղացող պայեր, ապրի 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 գնա, գնա, անցելա, գերամ, դեխոտա! Գնա! Ապրես, դավեր, ետկան, դավար! Գեղամ, գնա դու, գեղամ, թող Էդգար։ Արա գեղամ։ Արա Էդգար, դի քոնը չի գեղամին, նա այդ ապեր, դու ֆուտբոլ խաղա այդ։ Արաջի գիտակ, գադում ես փող, գակ։ Էդ պաս։ Գեբոր, հետ պաս դու։ Դավայ գնացի, վայ։ Հետ արի։ Հետ արի։ Գեբորի չի։ Առաջան, հետևի ծապեր։ Արայքով նայի։ Էդգարը դե պայի։ Այնոր դու ես։ Լանցել ես արդեն, նորից է խաղա։ Գեղամ։ Ապրես, դու սարի արա։ Գեղամ։ Լավ, մի կանգնի։ Էդգար դե խլի է։ Արված։ Լավ, ոչինչ։ Մի քիչ շուտ արա արվածները։ Առաջի գնդակ եք խաղում։ Գեղամ, գլխով խաղալ է։ Ova! Heli, heli Mirca, heli! Ahmet! Spes! Koş! Artur, kiç Edgar, Edgar'a kiç! Edgar, seçsene! Doğuz, kıkov, kıkov var! Hadi içi, içi! Kıkoğuz, kıkoğuz Artur! Kaka, kaka, kaka! Sakin Artur! Apre! Yerazan kağıtları! Hava yanda kağıt çıkmıyor! Արտուր մոտիկ խաղ։ Շատի մոտերից վրա կանգնի։ Աբետ։ Խաղ Աբետ ջան։ Բացվի գեղամ։ Բոլորա։ Լավն է, լավն է գեր։ Լավ է Աբե, լավն է։ Ինտակը խլում ես, բայց ջենգիրում ես, դեց էլի տալիս ես Իրանում։ Բոմը տղես։ Լավ է, քրա խաղին նայի։ Գևոր 10-ին նայի։ Բաս։ Գոլ։ Այդ կա Աբելի։ Տվելա լավ է պասը տվել։ Եվ գլխով խաղացեք կտե։ Ոստա, ոստա։ Խաղա։ Կպի։ Կպի վիճան, կպի վիվախեցի։ Ապրե։ Բայ մոտերի վրա։ Հետ, հետ։ Ալե, ալե, ալե։ Ալե, մետ։ Ալե, ալե, ալե։ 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 Ալե, Երկար ջան շուտ արա, ապեր, միչև բարում ես ան գալիս ա։ Արտուր Գևորը մեջտեղով։ Լավ, հետ լու դա։ Հետ գնա, արի։ Արի տուր իրանցը, արի։ Արի խաղա։ Գեր, դավա, գեր։ Էլի կան, Մինգի։ Ապրես, էլի ապեր, Մինգի։ Գիտո՞ւմ ես։ Գիտո՞ւմ ես։
Հե՜։ Հավա։ Մի վրազի, լավնա, լավնա, բայց մի վրազի, Էդգար։ Հետի չի, հետ։ Լավն է, տենց ես մտածել, լավ ես արել, լավա, նորմալ։ Չի։ Լավոկա։ Խլի։ Արեք, արեք։ Լավա, լավա։ Նարեք։ Բաղը չեք նայում, բաղը։ Արա դինա։ Դա էլ էլի սպայս։ Դա էլ էլի սպայս։ Հեվոր, էլ էլի սպայս։ Կպի, լա, լա։ Մեկա, նարեք, գինա մի բաղար է։ Խաղա, խաղա, խաղա։ Գնա, գնա։ Միջև է։ Ապրես։ Հե։ Լավա, գեղամ, լավա։ Լավա, գնացեք ձերտալ ու տղեք։ Լավա, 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 լավ